Վերջին զանգը սերիալում զարգացումները հասնում են ամենալայրված կետին, իրադարձությունները դուրս են գալիս վերահսկողությունից, իսկ սյուժեն շեղվում է բոլոր կանխատեսված ճանապարհներից։ Այն, ինչ սկսվել էր որպես սիրային դրամա, հիմա վերածվում է մութ, վտանգավոր և ողբերգական իրադարձությունների շղթայի, որտեղ բոլոր կերպարները կանգնած են ճակատագրական ընտրությունների առաջ։ Հենրին ու Անգելինան սիրահարված երիտասարդներն այս պահին խորը հոգեբանական ճգնաժամի մեջ են։ Բառացիորեն նրանք կորցրել են ոչ միայն իրենց սերն, այլ սեփական ես-ը։ Միքայելի բացահայտումը, թե իբր իրենք քույր ու եղբայր են, փլուզել է նրանց երազանքներն ու ապագայի բոլոր պատկերացումները։ Սիրո ուժը կարծես չի բավականացնում հաղթահարելու այդ սարսափելի խոչընդոտը, որն օրեցօր կրծում է նրանց հոգին։ Հենրին մեկուսացել է, Անգելինան շփոթված, իսկ նրանց միջև առաջացած լռությունը դառնում է ավելի ծանր, քան ցանկացած վեճ։ Բայց այս տխուր պատմության մեջ ամենամութ ստվերը կրկին Բագրատն է։ Նա կարծես հմտորեն շարժվում է շախմատի իր խաղաքարտերով, մի նպատակ ունենալով իշխանություն, վերահսկում և անձնական վրեժ։ Բագրատը դանդաղ, բայց հաստատուն քայլերով հասնում է իր ուզածին։ Նա շահագործում է մարդկանց թուլությունները, մանիպուլացնում է նրանց վախերն ու հավատը, որպեսզի իր ձեռքը տա ամբողջ վերահսկողությունը։ Բայց հենց այդ պահին հայտնվում է Հենդոն, նրա վաղեմի հակառակորդը, ով պատրաստ է ամեն գնով բացահայտել ճշմարտությունը։ Հենդոն ի վերջո Սեմին բացահայտում է ճշմարիտ փաստերը։ Սեմի հորը սպանել է ոչ թե նա, ինչպես երկար տարիներ մտածում էր Սեմը, այլ հենց Բագրատը։ Այս լուրը Սեմի հոգում պայթում է ինչպես ռումբ։ Նրա ողջ կյանքը խաբեության վրա է կառուցված եղել։ Զայրույթը, ցավը, վրեժխնդրության կարիքը խառնում են իրար ու Սեմը վերցնում է զենքը մեկ նպատակի համար՝ գնալ Բագրատի մոտ ու վերջ տալ ամեն ինչին։ Սակայն ճակատագիրն անսպասելի շրջադարձ է անում։ Սեմի կրակոցը չի դիպչում Բագրատին, փոխարենն այն դիպչում է Արամին, Սոսի և Լիլիթի որդուն։ Մի երիտասարդ, ով հայտնվում է ոչ իր մեղքով սխալ պահին կամ գուցե փրկում է պապիկին։ Արամը ծանր վիճակում տեղափոխվում է հիվանդանոց և նրա կյանքը կախված է բարակ թելից։ Այս ողբերգությունը շոկի մեջ է գցում ամբողջ ընտանիքը։ Լուրն Արամի մասին հասնում է Մոսկվա Սոսին ու Լիլիթին, որոնք երկար տարիներ Հայաստանում չէին։ Նրանք առանց վայրկյան իսկ կորցնելու վերադառնում են Երևան իրենց որդուն տեսնելու ու նրան փրկելու հույսով։ Սոսը խիստ սկզբունքային և հպարտ տղամարդը տարիներ շարունակ հեռու էր իր ընտանիքից, կարծես բոլորին մոռացած, բայց հիմա նա վերադառնում է ու նրա ներկայությունն արդեն շոշափելի է դառնում սերիալում։ Սոսն ու Լիլիթը չեն գալիս պարզապես որպես ծնողներ, այլ նաև որպես անցյալի կրողներ, ովքեր կարող են բացահայտել գաղտնիքներ, որոնք փոխելու են ներկան ու ապագան։ Իսկ Արամի վիրավորումը դառնում է խարազան, որը բացահայտում է սերիալի նոր խավերը, նոր հարաբերություններ, հին վրեժներ, բաց չթողնված հարցեր։ Բագրատը թեև ողջ է մնում, բայց ավելի խոցելի վիճակում է։ Սեզմը դատապարտված է սեփական գործողությունների ծանրությանը, իսկ Հենդոն սպասում է այն պահին, երբ կարող է վերջնականապես քանդել Բագրատի կառուցած ստերի կայսրությունը։ Այս ամենը միայն սկիզբն է, վերջին զանգը մեզ տանում է դեպի այնպիսի խորքեր, ուր ոչ միայն հերոսների ճակատագիրն է մութ ու անորոշ, այլև նրանց սրտերը, որոնց մեջ տեղ գտած խաբեությունը, կորուստն ու սերը միախառնվում են մեկ հսկայական դրամայի մեջ։ Մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ ու իրադարձություններ, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի միասին տեղեկանանք ինչ է սպասվում հեռուստասերիալի հետագա սերիաներում, ձեզ համար բերենք ամենահետաքրքիր ու դիտարժան կադրից դուրս իրավիճակները, որոնք արվում են նկարահանումների ընթացքում, և իհարկե տեղեկանաք նոր սերիալներում կատարվող փոփոխությունների, շոու-բիզնեսյան անցուդարձի մասին և ոչ միայն։ Նշենք, որ ամենահետաքրքիրը դեռ առջևում է, այնպես որ դեռ նոր զարգացումներ ու նոր ինտրիգներ են սպասվում։ Հեռուստադիտողներն անհամբերությամբ սպասում են, թե երբ է վերջապես Սոսը վերադառնալու, քանի որ հենց առաջին սերիաներից էլ պարզ դարձավ, որ Սոսը չի մահացել և նա վերադառնալու է։ Հիմա այլևս անհնար է, որպեսզի նա մնա Մոսկվայում, և երբ որդին հայտնվում է հիվանդանոցում ծայրահեղ ծանր վիճակում, նա ստիպված է առանց երկար բարակ մտածելու ուղղակի հետ վերադառնալ։ Սակայն հետ վերադառնալով նա հանդիպում է Աննային, իսկ Աննան ինչպես կվարվի նրա ու Լիլիթի հետ, երբ տեսնի, որ նրանք ոչ միայն միասին են, այլև ամուսնացած ու
համատեղ որդի ունեն, ցույց կտա ժամանակը։ Աննան բացահայտելու է, որ շրջապատում բոլորն իրեն խաբել են, սկսած իր ծնողից մինչև հորաքույրն, ում այդքան շատ վստահել է իր կյանքում։ Անետին, ով տվել է տանիք, սեր, ջերմություն և իհարկե ընդունել իր մոր նման, խաբել է նրան, քանի որ Անետը տեղյակ է, որ Սոսն ու Լիլիթն ամուսնացած են ու Արամը հենց Սոսի որդին է։ Աննան առաջին անգամ, երբ հանդիպեց Արամին, զգացողություն ուներ, որ ինչ-որ մեկին նմանեցնում է, բայց բնականաբար նա շեղվեց այլ գործերով, հատկապես երբ իմացավ Արամի հոր անունը, շեղվեց այլ գործերով ու մոռացավ այս ամենի մասին, բայց երբ Արամը վերադառնա Սոսի հետ միասին, Աննան կբացահայտի այս ողջ ճշմարտությունը, իսկ մինչ այդ ամենահետաքրքիր ու ինտրիգայինը մեզ հետ մեր ալիքում։ Բաժանորդագրվեք ու միասին բացահայտենք, թե ինչ հետաքրքիր զարգացումներ են սպասվում այս հեռուստասերիալում։